Դրսում 17 աշչանցուրտ նորացույցը մատնացույց է անում դեկտեմբերի 27-ը, ընդամենը մի քանի օր և 2013 թվականը կդառնա անցյալ։ Հենց այս օրերին է, որ բոլորի զբաղվածությունը հասնում է գագաթնակետին, բայց ոչ թե աշխատատեղեր են ստեղծում, այլ մարդկանց հիմնական մասի առօրյան սկսվում և ավարտվում է տոնական գնումներ կատարելով։ Հաշվի չառնելով դրսի ցուրտը, ձյունն ու սառույցը ցանկանում են ունենալ տոնական ճողսեղան։ Մարդկանց հնարավորությունները քիչ են, ցանկությունները մեծ։ Շուկայական գներից միաբերան դժգոհում են։ Առաջ աշխող գներից գոհեք։ Ոչինչ, յոլակտան աղբե ջան, ես դրությամբ։ Ամեն ինչն է թանկ է, ժան բան չկա։ Չէ, ոչեմ։ Չէ, չէ ասի ժաներ։ Մլավ էլ մաչելի չէր։ Մսեղենն է եւ այն եւ այլն, խմիչքը։ Ոչ, բանը ժան չկա։ Բացի մարդկային գործոնից մնացածը թանկ են։ Տեղյակ չէ։ Մաճելի կներ էին, ոչինչ։ Լավ էր։ Թանկ չէր։ Անցած տարվա համեմատ թանկ է։ Ինչն է թանկ։ Տեսենք մսեղենն էլ հենց մաշկերը։ Ես անցած տարի օրինակ գնել եմ 550 դրամով, բայց այս տարի արդեն 700 էր։ Այն որ ամանորին ընդառաջ մի բանջարեղենը թանկացել է, չեն շղթում նաև վաճառողները։ 150 կանաչ դարձել է 500 դրամ։ 2 օր առաջ 250 էր։ Հետո ելավ 350։ Մելիլի 400 տեղեր կա 500։ Հայի բուդեմ, կմե կալբաստեմ, կմե երշիկներ, ինչպես կնել ենք մանդրից։ Ամեն անանաս տարել է փոքր։ Չէ, չէ անանաս ուշ չունի, փող չկանի, չեմ առնի։ Գնել եմ ջերմու, գնել եմ օղի, գնել եմ։ Ասում են գնորդ միշտ էլ կա, հատկապես միմյանց հետ մրցակցության տարբերակի վրա են աշխատում։ Ունեցողը կտանի, չունեցողը չի տանի։ Ենքիսա ունեցողն է, նայեք ունեցողին քսեկայինի ես է տանեմ, ինչի՞ ծեվա, որ մարոլ չեռնի մեր տունը, պետի տակը ինչի՞ մարոլ չդնեմ, անի կտնե ես ինչի՞ չդնեմ, պետի տանեմ տնեմ, պարտքինի տանի տնեգը։ Ես դրան չեմ նայում, հարևան ունի, չունի, դե հարևանը կարող է շատ, որ է հարևանի ուժերը շատ է հարևանը, բոլորս էլ ինչ որ գնում ենք նույն բաները։ Միայն պահն է, որ ամեն մարդ չի կարող մյուսին հետևելով գնի տնի սեղանին, բացի դրանից էլ հեչ նպատակ չեմ տեսնում ինչ որ մեկի հետ մրցվելու։ Ես հարևանների հետ էլ այդպես չեմ առնչվում շատ, ես իմ աշխարհս ունեմ։ Եթե քաղաքում բնակվողը նոր տարվա գնումներն իրականացնում են չնչին աշխատավարձի, թոշակ նպաստի, բանկերից բարձր տոկոսադրույքներով վերցրած վարկերի եւ արտերկրից ուղարկված գումարների վրա, ապա գյուղաբնակներին ոչինչ չի մնում անել, քան սկսել խոշոր երջերավորների մորտը։ 5 հատ կո մորտը նոր մի հատ նոր տարի կենեմ։ Ես ի՞նչ։ Ես յուղացի մի հատ խոսեմ, ծախի եկի առեւ դուր կենեմ։ Ախպեր ջան։ Իս կոկորդի լոսի միս գնելու եք։ Չէ։ Շիրակցին այս մասին չի էլ մտածում, գնում է այն ինչ հնարավորություն ունի։ Շատերն էլ գնումներ իրականացրել են շաբաթներ առաջ հնարավոր քնաճից խուսափելու համար։ Քիչ-քիչ, ասենք, պատահաժամանակի ժան է կամ ինչ որ բան չեմ վերցրել, եթե զգացել եմ, որ պետք չէ։ Ինչ չեք գնել։ Դե ասենք անանաս է, մանգո է, կիվի է, չեմ վերցրել։ Անկախ ամեն ինչից կան մարդիկ, ովքեր դեռ ոչինչ չեն գնել եւ հնարավոր է չկարողանան տոնական սեղան ունենալ։ Չէ, նա չեմ ասում։ Ես առևտուր չեմ անում, ամուսինս է առևտուր անում։ Շուտով ամանորը ասում են 5 տարին պետք է ճանապարհել եւ նորը դիմավորել ճողսեղանով։ Սա միայն ասում են, թե մեր համակարգացիներից քանիսին կաջողվի այն իրականության վերածել ժամանակը ցույց կտա։ Մեծ մասը հնարավոր է նոր կյանքի ձգտումը փնտրի ոչ թե առանց սննդի, այլ հոգեվոր արժեքների մեջ։ Նարեկ Իրակոսյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։